Արիրեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, այսօր նամփոփելով պետք է երկու հիմնական արձանագրում անել։ Առաջին այն է, որ այսօր Հայաստանում վերսկսված քաղաքացիական խաղախան հնազանդությունները իրենց ծավալով աննախադեպ են թերևս, կարելի ասել արցախյան շարժումից հետո պարալիզացվել էր ամբողջ հանրապետությունը, Երևանը, բոլոր մեծ ու փոքր քաղաքները, գյուղերը, հիմնական ռազմավարական ենթակառուցվածքները, երկաթուղին, օդանավակայանը, խորհրդարանի նիստ անգամ չկայացավ քվորումի բացակայության պատճառով և այլն։ Սա առաջինն է, և բնականաբար հանրապետական կուսակցությունը դրանից ելնելով իր հետևությունները պիտի աներ։ Երկրորդ լուրն էլ ստացան օրվա վերջում, քիչ առաջ, երբ նախ Ծառուկյանը հայտարարեց, որ շարունակելու է սատարել Փաշինյանի թեկնածությանը, իսկ հանրապետական խմբակցությունն էլ, նաև Սերժ Սարգսյանի մասնակցությամբ նիստից հետո, հայտարարեց, որ կսատարի այն թեկնածուին, որին կառաջադրեն պատգամավորների 1/3-ը, ստացվում է, այդ սատարումը հենց ժողովրդի թեկնածու Նիկոլ Փաշինյանի օգտինը լինելու։ Հասկանանք այս խառը քաղաքական իրավիճակը, երկրի հարցում քաղաքագետ Էդգար Վարդանյանն է, բարերեկո պարոն Վարդանյան։ Բարերեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ համար կանխատեսելի է, որ հանրապետականը ի վերջո հանձնվելու է եւ նման որոշում է կայացնելու։ Անկեղծ ասած, այո։ Իհարկե ես մտածում եի, որ նրանք միգուցե շարունակեն իրենց այդ ոչ adekvat պահվածքը։ Այդտեղ սաբոտաժի է նման։ Այո, դա հակապետական գործնեություն էր ըստ էության։ Եվ բազմիցս տարբեր փորձագետների, հայտնի մարդկանց, ուղղակի քաղաքացիների կողմից նշվեց այս ամենի մասին, և այս երկու օրը բոլորը կոչ էին անում, որպեսզի դադարեցնեն իրենց այդ գործնեությունը, այդ սաբոտաժը, այդ հակապետական գործնեությունը։ Անձամբ ցերեկը ես նաև մեկ այլ ուղիղ եթերով, այսպես էլի, առիթ օգտագործեցի և դիմեցի ողջախոհությանը, հա, այսպես ասենք, եւ փաստորեն այդ ճնշումը, այն իրավիճակը, որը ստեղծվել էր, վերջի վերջո դրթեց հանրապետականներին հասկանալ, որ խախնավարտված է, որ ամեն վարկյան արդեն, եթե իրենք շարունակեն նույն կերպ, այդ ամեն վարկյանը իրենց դեմ է աշխատելու և իրենք շատ թանկ են վճարելու դրա համար։ Այսինքն, անգամ 3 երեկոյան, երբ այդ քվեարկությունը արվեց, իրենք դեռևս չէին պատկերացնում, որ այսօր կարող է նման տոտալ դասադուլի, գործադուլի անհնազանդության կատվածահար վիճակ լինել։ Գիտեք, զարմանալի է, բայց երևի թե իսկապես չէին պատկերացնում։ Թեև եթե ուսումնասիրում ես, տեսնում ես, ինչ է կատարվում, պետք է որ դու հասկանաս, հա, որ ըստ էության հանրությունը հաղթել է և իրավիճակի ամբողջ վերահսկողությունը իրականացնում է այդ շարժման հարթակը, շարժումը ինքնին, ամբողջ ժողովուրդը։ Եվ այսօր փաստացի այդ ամբողջ պետական ինստիտուտները, որոնք իդեպ շատ նորմալ գործում էին, եւ այսօր օրինակ ֆինանսների նախարարությունը, չէ, մեսիջ ուղարկեց, որ իրենք վերահսկում են իրավիճակը, կենտրոնական բանկը հայտարարություն տարածեց եւ այլն։ Եվ բայց այդ ամենը ըստ էության աշխատում էր ժողովրդի վերահսկողության ներքո։ Կենտրոնացված հսկողություն չկա, այսինքն նրանց։ Այո, եւ փաստացի հանրապետական կուսակցությունը կորցրել էր իշխանությունը։ Ուղղակի այդ մարդիկ օգտվելով առիթից, որ նրանք պատգամավոր են, անձեռնմխելի են եւ կարող են այդ կոճակը սեղմել, սեղմեցին, բայց նրանք չէին տիրապետում իրավիճակին։ Մի քանի օրով երկարաձգեցին իշխանությունը, այո, նրանք ընդամենը երկարաձգեցին եւ ասեմ ավելին, նրանք ըստ էության նախ եւ առաջ իրենց համար շատ լուրջ խնդիրներ առաջացրեցին, հենց անհատապես, որովհետև շատ-շատերը, որոնք, այսպես, չասեմ չեզոք էին, բայց զսպված կերպով էին քննադատում եւ զսպված կերպով էին մասնակցում այս ամենին, շատ ավելի կտրուկ, այո, շատ ավելի կտրուկ եւ ասացին, լավ, միթե այսքան վատ էր ամեն ինչ, չէինք պատկերացնում, թե ինչ աստիճանի, հա, կարող են այս մարդիկ հակաժողովրդական, հակատրամաբանական, չգիտեմ, հակա-հակա լինել։ Այն, որ Սերժ Սարգսյանն անձամբ է այսօր խորհրդարան գնացել եւ խմբակցության նիստը վարել, վկայում է այն մասին, որ Սերժ Սարգսյանը ինքը արդեն անձնական վախ ունի, զգուշավորություն ունի, որ ինչ որ պահի իրադարձությունները կարող են արդեն ոչ իր սցենարով զարգանալ եւ իր խմբակցությունը կարող է իր դեմ դուրս գալ։ Ակնհայտ է ուղղակի, դա։ Նաև այսօր երևաց եւ 3 նույնիսկ արդեն իսկ քվեարկությունը ցույց տվեց, նաեւ պարոն Ցոլոկյանը, որ դեմ քվեարկեց, այսինքն կողմ քվեարկեց, Ավալյանը մանդատը վայր դրեց, այո, եւ շատ-շատ հանրապետականներ սկսեցին հրաժարվել իրենց կուսակցական պատկանելությունից, եւ
արդեն հասկացվում էր, որ սա շղթայական ռեակցիա է ունենալու, և ակնհայտ է, որ պարակտում է լինելու նաև խմբակցության ներսում, և մարդիկ են լինելու, որոնք դուրս են գալու, այսպես և նրանք, որոնք արդեն շատ են, այսպես ասած, վարկաբեկված, հա, նրանք փորձելու են փրկել իրենց դեմքը։ Այսինքն, եթե անգամ այս որոշումը չլիներ, դարձյալ փորձեին կուսակցական որոշում լիներ խոչընդոտելու, տապալելու, միևնույնը կգտնվեին այն 8 կամ 9։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ գնում էր դրան, այո, ամեն ինչ գնում էր դրան, և հասարակությունը արդեն ելքեր էր ման գալիս, շատ ավելի արդյունավետ ճանապարհներ, որպիսի համոզեր կոնկրետ մարդկանց, կոնկրետ պատգամավորներին, ամսի 8-ին քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին։ Ես մի բան եմ ուզում հիշեցնել, հիշում եք, երեկվա քվեարկությունից 2 օր առաջ ընդամենը, 2-3 օր առաջ Վարան Բաղդասարյան, Էդուարդ Շարմազանովը ասում են, որ չեն խոչընդոտի ժողովրդի թեկնածուի քվեարկությանը կամ Հայաստանը չի մնա անվարչապետ, եթե 3 խմբակցությունները առաջադրեն։ Եվ երբ Փաշինյանը հանդիպում էր Վարան Բաղդասարյանի հետ առանձին ոչ տեսախցիկների առջև, երբ դուրս եկավ ասած կա նախատրամադրվածություն, որ ՀՀԿ-ն չի տապալի ժողովրդի թեկնածուի վարչապետ դառնալը։ Մի գուցե սա մի հերթական խայծ է, թե այլևս արդեն խայծերով չեն կերակրի, այսինքն խոսքը կա, բայց մենք պիտի դա ամրագրենք ի վերջո, դե յուրը։ Գիտեք, դե ամրագրելը այսպես է լինելու, որ նախ արդեն պաշտոնական հայտարարությունը կա կարծես թե, բայց պետք է պահանջել, որպիսի կոնկրետ մարդիկ նաև խոսեն, ես կարծում եմ, որ պետք է նաև այստեղ Հանրապետության նախագահը իր խոսքը ասի, հա, ուղերձով դիմի հանրության, ասի, արդեն ոչ թե երկու կողմերին ուղված, այլ շատ կոնկրետ իրախանային, այո, իհարկե, իհարկե, եւ նաեւ ամեն դեպքում հարթակը այդ, այսպես ասենք, անհնազանդության արշավը ինչ որ կերպ պետք է շարունակվի, եւ թեկուզ եւ տոնախմբությունների ձևով, հա, թեկուզ եւ տարբեր ակցիաների ձևով, այսինքն պետք է չթուլացնել, չթուլացնել, հասկացնել, որ գիտեք, մենք նույնիսկ ձեր, այսպես ասած, խոսքը, արդեն իսկ նույնիսկ պաշտոնական խոսքը չեն կարող հենց այնպես ընդունել, հա, մեզ պետք են ավելի հստակ երաշխիքներ։ Տեսնենք այսօր ինչ կասվի հանրահավաքի ժամանակ, դժվարանում եմ ասել, թե կոնկրետ այս իրավիճակում, հա, ակցիաները ինչ բնույթ կարող են ունենալ, բայց գիտեք, նաև ակնհայտ էր, որ այս անհնազանդության արշավը, որը, ինչպես նշեցիք, շատ արտառոց էր, ես օրինակ ուսումնասիրել եմ տարբեր քաղաքացիական անհնազանդության այդպես արշավներ, համաշխարհային փորձը այս առումով տարբեր երկրների նման մեծածավալ ակցիաներ եղել եւ նման մեծածավալ ակցիաներ կարող եմ ասել, որ չեն եղել, այս այսքան, որ ամբողջ հանրապետությունը կանգ առնի, որ ամբողջ փողոցները փակ լինեն, հա, որ այս աստիճանի գործադուլ եւ այլն, նման բան հանրապետության մասշտաբով, հա, համապետական մասշտաբով, ես այդպես բան չեմ հիշում, չեմ տեսել։ Այսինքն 1 օր արդեն բավական էր հասկանալու հանրապետական կուսակցության համար, թե ինչպես կարող է երկիրը կաթվածահար արվել։ Կարծում եմ, այո, նրանք արդեն իսկ իհարկե տեսնում էին, որ չեն տիրապետում իրավիճակին, բայց մի գուցե հույս ունեին, որ ինչ որ ժամանակ ձգելով նրանք կարողանան մի փոքր, այսինքն զսպել, մի գուցե իրենց բիզնես խնդիրներն էին փորձում լուծել, եւ նույնիսկ հույսել չունեին, որ իրենք կմնան Հայաստանում որոշ մարդիկ, հա, ուզում էին այդպես, ուրեմն, ավարտել իրենց գործնեությունը։ Չգիտեմ, միգուցե այստեղ շատ լուրջ նաև հոգեբանական խնդիր էլ կա, որոշ մարդկանց մոտ դա հոգեբանական տրավմայի հարց է, այսինքն մարդիկ չեն կարողանում խոստովանեն, որ իրենք պարտվել են, որ իրենք տապալվել են, որ իրենք սխալ էին եւ որ ամբողջ հանրապետությունը իրենք մերժում։ Բայց տեսեք, շատ հետաքրքրական է, Սերժ Սարգսյանի հրաժարականի տեքստում այդ պնդումը կա. Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի։ Հանրապետական կուսակցությունը եւ Կարեն Կարապետյանը, որովհետեւ նա մեծ հաշվով հանրապետական չէ եւ իր կուսակցությունը նրան չի էլ ընդունում, առանձնաբար չեն ընդունում կամ գոնե մինչեւ վերջին պահը չեն ուզում ընդունել իրենց տապալումը։ Այո, դե այստեղ իհարկե մի գուցե, ասենք, նախագահի առումով շատ ավելի մեծ էին խաղադրույքները եւ դա տարբերակ էր որոշակիորեն պահպանելու սեփական դեմքը։ Սերժ Սարգսյանի, Սերժ Սարգսյանի, այո, մասին է խոսքը։ Եվ հետո շատերը ասացին, որ այ նույնիսկ Սերժ Սարգսյանը ասաց, որ այսինքն անարյուն հեռանալ իրենից հետո սխալեի, նա ճիշտ էր, հա։ Եվ իդը շատ բռնապետ էր, չասեմ շատ, բայց մի շարք բռնապետեր այդպես են հեռացել։
վերջում փափուկ կերպով թեև միջև վերջ համարել են, թեև միջև վերջ ցույց են տվել, որ իրենք պատրաստ են ուժի կիրառմամբ միջև վերջ գնալ, բայց ինչ որ հանգրվանի կրիտիկական պահի հասկացել են, որ նրանք պարտվել են եւ ավելի լավ է այսպես հեռանալ, հա։ Եղել են այդպիսի դեպքեր։ Նույն իդեպ Չեխոսլովակիայի փորձը եւ այս թավշյա հեղափոխություն տերմինը հենց Չեխոսլովակիայի 89 թվականի դեպքերի ուժայինները երբ անցան ժողովրդի կողմը շատ հստակ էր, այսինքն եթե բանակի օժանդակությունը չլիներ, միգուցե եւ ավելի դաժան։ Այո, այո, եւ այնտեղ էլ այդ պետության ղեկավարությունը, որը իդեպ միջև վերջ համառ էր եւ չեր գնում զիջման, ի տարբերություն օրինակ Հունգարիայի կամ Լեհաստանի։ Լեհաստանում 89 թվականին իշխանությունները գնացին ընդառաջ, կազմակերպվեց կլոր սեղան եւ մի քանի ամիս ընդդիմությունը եւ իշխանությունը միասին սոլիդարնոստի մասին, այո, սոլիդարնոստի մասին է, այո, եւ ինչ որտեղ նաեւ Հունգարիայում էր նման էլի կլոր սեղանը, բայց Չեխոսլովակիայում շատ ավելի կտրուկ էր եւ Չեխոսլովակիայի դեպքերը մի քիչ նման են փաստորեն մեր այսօրվա դեպքերին, երբ շատ կտրուկ կերպով միանգամից ժողովուրդը ոտքի ելավ, իշխանությունները չզիջեցին, չգնացին կլոր սեղանի, բանակցությունները մերժեցին, բայց այն աստիճանի քաղաքացիական անհանգստության արշավ ծավալվեց, որ նրանք տեսան, որ ուղղակի արդեն իսկ չեն տիրապետում իրավիճակին, եւ արդեն իսկ կոմունիստական խորհրդարանը քվյարկեց ընդդիմության Տեխնացուի օկտին։ Դուք հիշում եք 90 թվականի օգոստոսի 4-ին Գերագույն խորհրդի նախագահային ընտրության ժամանակ Վիգեն Խաչատրյանի ձայնը վճռորոշ եղավ, նա կոմունիստ падգամավոր էր, անցավ Տեր-Պետրոսյանի կողմը եւ 4-րդ փուլով միայն Տեր-Պետրոսյանը հաղթեց։ Բայց մեր դեպքում հակառակն է, այսինքն մեր դեպքում իշխանությունն էր վերջին օրերի շարունակաբար կլոր սեղանի շուրջ հրավիրում, ընդդիմությունը, որը դե ֆակտո հաղթած է արդեն փողոցում, որի հետ բանակցելու բաներ կարծես չկա, մնում է ամրագրել դա, ընդդիմությունը արդեն հաղթածի հոգեբանությամբ չի գալիս բանակցելու, նա ուզում է ամրագրել իր հաղթանակը եւ վերջ։ Դե ակնհայտ է ուղղակի, որ ինչու էր ասվում մեր օրակարգով բանակցություններ, ինչու էր ասվում ուղիղ եթերում բանակցություններ, որովհետեւ հաղթած կողմ է եւ գալիս է պարտված կողմին, ասում է պարտված կողմ, արի միասին նստենք մի սեղանի շուրջ եւ փափուկ կերպով այս անցումը կատարենք, որպեսզի ցնցումներ չլինեն։ Քո հերացման օրակարգ։ Այո, քո հերացման օրակարգ, ուրիշ օրակարգ չէր կարող լինել։ Եվ տեսեք այդ համառությունը նրանց, այդ ոչ կոնստրուկտիվ, այդ ամբիցիոզ պահվածքը, ոչ ադեկվատ պահվածքը, վերջի վերջո հանգեցրեց նրան, որ ճնշումը շատ ավելի ուժեղացավ, նրանց վարկանիշը ընդհանրապես ընկավ, եթե ինչ-որ մի փոքրիկ ունեին, ինչ-որ փոքրիկ շրջանակներում, դա էլ կորցրեցին նրանք, եւ այսօր արդեն իսկ տեսնելով, որ տոտալ քաղաքացիական անհանգստություն է, աննախադեպ մի բան, ամբողջ աշխարհն էլ սա տեսնում է եւ բոլորը ոգևորված են, ու ինչ որ մի խումբ մարդիկ կարող են արդյոք դրան դիմադրել։ Ես այսօր ցերեկը այդ հաղորդման ժամանակ ասացի, որ մի խումբ մարդիկ ուղղակի չեն կարող դիմադրել այս ամենին։ Մինչև մայիսի 8-ը, մինչև Փաստորեն վարչապետի ֆիքսումը արդեն դե յուրը, ինչ կունենանք մենք Հայաստանում, կունենանք անիշխանություն, կունենանք երկիշխանություն, ժողովրդաիշխանություն, տարբեր տերմիններ են օգտագործվում, եւ Կարեն Կարապետյանի ու այսօր դերևս ֆորմալ նախարարների կարգավիճակը ինչպիսին կլինի, ում կենթարկվի ոստիկանությունը, ում կենթարկվի բանակը, այս անցումային փուլը շատ կարեւոր է։ Գիտեք, մի բան պետք է արձանագրել, ու շատ կարեւոր է դա, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ինքը փաստացի վերջին շրջանում բացահայտ աջակցեց շարժմանը, ասաց, որ հպարտանում է, ասաց, որ սա քայլ է ժողովրդավարությանը, եւ այսպես անընդհատ փորձում էր ինչ-որ կլոր սեղան կամ հանդիպումներ եւ այլն կազմակերպել, մի խոսքով միայն այն քայլը, որ գնաց Հանրապետության հրապարակ, արդեն այո, նա իր ոտքով գնաց այնտեղ, հա, եւ ըստ էության Հանրապետության նախագահը, երկրի գլուխը ըստ սահմանադրության, ինքը հիմա կատարում է իր ֆունկցիաները, եւ գործադիր իշխանության խնդիրը, կարծում եմ, որ դե ֆակտո ամեն ինչ համաձայնեցվելու է Նիկոլ Փաշինյանի հետ, արդեն իսկ փաստացի այդպես էլ լինում էր, հա, օրինակ ոստիկանությունը, որպեսզի հասկանալ ինչ պետք է անի եւ այլն, այս փողոցը պետք է բացել թե ոչ, նա դիմում էր Նիկոլ Փաշինյանին,
Եվ Նիկոլ Փաշինյանի հետ արդեն կարծես թե այդ խորհրդակցության, հա, վարչապետի հետ խորհրդակցության արդյունքում որոշվում էր, որ այս պահից սկսած արդեն պետք է բացվեն։ Ոստիկանապետի հայտարարություններն էլ բավական երկիմաստ էին, այդ տեղական հայտ էր, որ ինքը չի փորձում սատարել կողմերից որևէ մեկին, Կարեն Կարապետյանին կամ Նիկոլ Փաշինյանին, ինքը ընդամենը իրականացնում է իր գործառույթը։ Այո, արդեն քանի օր է վերջին շրջանում իսկապես ոստիկանությունը փաստացի ուղակի ենթարկվում էր սահմանադրությանը, ենթարկվում էր օրենքներին, իսկ դեֆակտո քաղաքական որոշում չէր իրականացվում։ Ոչ, ոչ, իսկ դեֆակտո նա ենթարկվում էր ժողովրդին, կարելի ասել, հարթակին, եւ նաեւ սպասում էր պարոն Փաշինյանի, այսպես ասած, քայլերին։ Այսինքն այս օրերին ուժային տարբերակ արտակարգ դրությունից սպառ բացառվում է, չի կարող այդպեսի բան լինել։ Ոչ, իհարկե բացառվում է։ Ավելին ասեմ, որ իհարկե այն շատ ծանր թեժ օրերին, երբ խոսվում էր արտակարգ իրավիճակ մտցնելու մասին, որոշակի լուրեր էին տարածվում եւ այլն, նույնիսկ այն ժամանակ ես մտածում էի, որ դա ուղղակի անհնար է։ Նույնիսկ մտածում էի, որ եթե նույնիսկ հայտարարվի, որևէ մեկը չի հնազանդվելու եւ չի ենթարկվելու եւ մի քանի ժամից հետո այդ արտակարգ դրությունը վերացվելու է։ Ավելի է սրելու իրավիճակը։ Ավելի է սրելու եւ այո, անիմաստ բան է դառնալու ու արագացնելու է process-ը։ Լավ եղավ, որ հասկացան, որ դա իսկապես շատ վտանգավոր բան է եւ հասնելու է հարված պետությանը եւ դա չարվեց։ Ու միակ փաստորեն խնդիրը այդ պատգամավորների պահվածքներ, հա, միգուցե որոշ գործադիր թվում նաեւ որոշ գործիչների, որոնք նաեւ սրում էին իրավիճակը, որոնք նաեւ թույլ չէին տալիս, որ այլ ինչ որ զարգացումներ լինեն եւ այլն, հա, հարաբերական խմբակցությունում։ Եվ դա էլ հաղթահարվեց ժողովրդի այս ուղակի ճնշմամբ։ Այսինքն, նաև շատ կարևոր է հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ վերջի վերջում, ինչու այս ամենը տեղի ունեցավ։ Նախ եւ առաջ, ուրեմն կար խորը անվստահություն իշխանությունների նկատմամբ, իշխանությունները լեգիտիմ չէին։ Ուրեմն ձևավորվեց շարժում, որը հստակ աջակցություն ուներ համաժողովրդական եւ որը վեր կուսակցական էր ըստ էության, թեև կուսակցական գործիչներ էին շատերը, չէ՞, նախաձեռնողները եւ շարժման առաջնորդը կուսակցության ղեկավարը եւ նաեւ քաղաքացիական ակտիվիստներ էին, որոնք եւ նաեւ քաղաքացիական ակտիվիստները, այսինքն կար նաեւ նախաձեռնություն քաղաքացիական ու այո, ըստ էության, այսինքն սա նոր ֆորմատ էր, սա նոր ֆորմատ էր, սա ժողովրդավարական քաղաքացիական շարժում էր, որը դիմել էր քաղաքացիական դիմադրությանը, դա խաղաղ, ոչ բռնի, հա, ոչ կոնվենցիոնալ, բայց այսպես սահմանադրության շրջանակներում պայքարի ուղի է, եւ քանի որ այս ամենը ու կարեւոր էր նաեւ որ մարդիկ, որոնք նախաձեռնել էին, իրենք հենց առաջինը առաջի շարքերում էին եւ իրենք բոլոր հարվածները վերցնում էին իրենց վրա, անձնազոհություն էր սա նաեւ, սա լուրջ ռիսկ էր, եւ այդ ամենին միացան հենց առաջին օրից եւ հետո ավելի շատացան երիտասարդները, ուսանողները, դա այն ուսանողներն էին, որոնք մի քանի տարի առաջ ընդամենը դպրոցականներ էին, եւ փաստացի մենք ունենք նոր սերունդ, ակտիվ քաղաքացիական գիտակցություն ունեցող, այսօրվա դպրոցականներն էլ միացան, նրանք էլ բավական ակտիվ, միջին եւ ավագ դպրոցների, այդպես է, ընդհուպ անգամ տարական դասարանների երեխաներ, որոնք շատ չեն էլ պատկերացնում, բայց միևնույն է, նրանց այդ process-ը դուր է գալիս, նրանք դրա մեջ ներգրավված են։ Այսինքն շարժումը համընդհանուր սիմպաթիա էր վայելում, մարդիկ ուղղակի համոզված էին, որ իրենք ճիշտ են, որ իրենց գործը արդար է, եւ հակառակորդը ամբողջությամբ, այսպես ասենք, սխալ է, հա, եւ չի ուզում հանձնել դիրքերից, այո, չի հանդես չի գալիս, եւ հիմնական պրոբլեմը երկրում, ինչու չի աշխատում օրենքը, ինչու այսքան անարդարություն, ինչու իշխանությունները չեն կարողանում մեկը մյուսին հավասարակշռել եւ հակակշռել, զսպումների մեխանիզմը չի աշխատում, հակակշիռների եւ զսպումների մեխանիզմ, ինչու այս ամենը չի աշխատում, որովհետեւ կան իշխանություններ, որոնք կտրված են այս ամենից եւ գործում են այլ խաղի կանոններով, չգրված խաղի կանոններով, նրանք սահմանադրությամբ չեն խաղում, այսպես ասած, հա, եւ բնականաբար դա իշխան ժողովրդի չէ, եւ ընդդիմացան այդ ամենին, այսինքն շատ լավ կերպով կազմակերպվեց այդ արշավը, եւ ներողություն սայել ասեմ, ու կարողացան փաստորեն պետական ինստիտուտներին ենթարկեցնել, այսինքն այդ սիմպաթիան համընդհանուր, այդ շատ ճիշտ խաղաղ այդ բաները
ապակենտրոնն նաև ակցիաները, հա, որ ամեն մեկը անհատապես իր մասնակցությունն ունեցավ, ուղղակիորեն։ Եվ ինքնակազմակերպումը այո, ամեն մեկը։ Եվ այս ամենը դրդեց նրան, որ պետական ինստիտուտները փաստացիորեն աջակցեն շարժմանը։ 5 նախարար է հրաժարական տալիս, 2 մարսպետ, 1 փոխնախարար, տասնյակ համայնքներ իրենց ավականիներով միանում են շարժմանը, այսօր արդեն հարյուրավոր մարդիկ իրենց անդամատոմսերն են պատրում կամ խմբակային նամակներով դուրս են գալիս ՀՀԿ-ից, ընդ որում այդտեղ գրում են, որ իրենք բռնի են մտցվել, այդ կուսակցություն չեն ուզեցել։ Այս ամենը ինչ որ մի պահի պիտի տեղի ունենար եւ այդ կայծը տրվեց սկզբում ազատության, հետո Ֆրանսիայի, ապա եւ Հանրապետության հրապարակներում։ Հիմա դարձյալ գանք խորհրդարանի պատկերին, պարոն Վարդյան, ինչ կլինի հանրապետական կուսակցության հետ։ Նախ ինչ կլինի այդ խմբակցության հետ, որովհետեւ շատերն ասում են, այդ կուսակցությունը իբրև կուսակցություն նախկին տեսքով այլևս երբեք չի լինի։ Խորհրդարանական մեծամասնությունը նա կշարունակի պահպանել, հանդես կգա անդիմության դիրքերից, ի հեճուկս Պաստորեն Փաշինյանի ժամանակավոր վարչապետության, ինչ կոնֆիգուրացիա կունենա խորհրդարանը։ Այս արդեն բարդ է կանխագուշակել, շատ բան կախված է նրանից, թե բանակցությունները ըստ էության ինչին կբերեն, որովհետև հասկանալի է, որ արդեն պետք է որոշակի բանակցություններ լինեն եւ հասկանանք, թե այստեղ ով է ընդդիմություն, հա, ով է այդ մեծամասնությունը, հնարավոր է նրանք ձայն տան Նիկոլ Փաշինյանին, բայց հետո հայտարարեն, որ իրենք ընդդիմություն են, այսինքն կամ պարակտվի խմբակցությունը, երկու մասերի բաժանվի, մեկը լինի սատարի, այսինքն դառնա մեծամասնություն, հա, նոր մեծամասնություն, այդ պարակտումն էլ ենք ունեցել մեր խորհրդանական պատմության մեջ, կլինի նոր մեծամասնություն եւ նոր փոքրամասնություն, սա հնարավոր տարբերակ է, այդտեղ նաեւ սահմանադրագետները պետք է գործանեն, տեսնեն, թե ըստ սահմանադրության նորմալ է, օրինակ չունենալ ընդհանրապես ընդդիմություն, այո, այո, բայց այս փուլում միգուցե ինչ որ տարբերակներ կան, չգիտեմ, կամ միգուցե ֆորմալ առումով զուտ ձևական, հա, պետք է ինչ որ այդ տոկոսը լինի ընդդիմության, ուրեմն հանրապետական, ասենք, խմբակցությունից ինչ որ մասը միգուցե դառնա այդ ֆորմալ ընդդիմությունը եւ այլն։ Այսինքն սա ժամանակավոր բան է, հասկանալի է։ Ինչեւ արտահերթ խորհրդանական։ Այո, այո, եւ պետք է հուսանք նաեւ, որ այդ նոր մեծամասնությունը չի խոչընդոտի շարժման օրակարգային կետերի իրականացմանը։ Ընտրական օրենսգրքի փոփոխում։ Այո, այո։ Սա շատ կարեւոր է։ Որտեւ պետք է ստեղծել լավ պայմաններ, օրենսդրական պայմաններ, ազատ, արդար ընտրություններ կազմակերպելու համար, եւ մենք կունենանք աննախադեպ ազատ, արդար ընտրություններ այդ դեպքում, եւ ես ուղղակի համոզված եմ, որ շարժումը ձևավորի ինչ որ միգուցե դաշինք, հա, ինչ որ կերպ, ուրեմն մի գեղեցիկ անվամբ, եւ այդ շարժումը, այսօրվա շարժումը արդեն քաղաքական որպես խումբ այդ ընտրություններին հաղթանակ կունենա, այսինքն կարծում եմ, որ կվերցնի բացարձակ մեծամասնություն։ Նկատելի են վերջին օրերին փորձերը, հատկապես հայ-ռուսական հարաբերությունները շարունակաբար հիշեցնելու, դրանք պրոյեկտելու, որպես Փաշինյանի վարչապետ լինել չլինելու հարց, եւ հիշեցնում են ԵՏՄ-ի մասին նրա նախկինում արած հայտարարությունները, բայց կարծես թե մոսկովյան արձագանքը այդպեսին չէր, ինչպես փորձում են ներկայացնել հանրապետականները։ Մոսկվան խիստ լոյալ է եղել այս շարժման ամբողջ ընթացքում։ Փաշինյանը հանդիպել է Ռուսաստանի դեսպանի հետ Հայաստանում, այսինքն եթե Մոսկվան դժգոհություն ունենար, հաստատ ավելի կոշտ ձևով կարտահայտեր։ Ինչու էին հանրապետականները փորձում ռուսական խաղաթուղթը շահարկել այս ամբողջ ընթացքում։ Ուղղակի նրանք մտածում էին, որ քանի որ Մոսկվան շատ այսպես խիստ քննադատական վերաբերմունք ունի տարատեսակ հեղափոխությունների, տարատեսակ շարժումներին, որտեղ գունավոր հեղափոխություններին, այո, գունավոր հեղափոխություններին, շարժումներին, որոնց այսպես սլոգանները, հա, կարգախոսները վերաբերում են մարդու իրավունքների, ժողովրդավարության կառուցմանը, ռեժիմի փոփոխություն, ավտորիտարիզմի դեմ պայքար, հա, եւ այլն, դա նրանց վախեցնում է, եւ նրանք մտածում էին, որ կարողանան ցույց տալ այս շարժումը որպես այդպես այդպիսի մի շարժում, որ այ տեսեք, սա, ասենք, գունավոր հեղափոխությունն է, ձեր չսիրած գունավոր հեղափոխությունն է, եւ աջակցեք մեզ, որպեսզի մենք կարողանանք ձեր շահերը նաեւ ներկայացնել այս տարածաշրջանում, որպեսզի մենք մնանք որպես այսպես
դաշնակից, հա, երկիր եւ միայն ու միայն մենք կարող ենք ապահովել այդ դաշնակցային հարաբերությունները, այ եթե իրենք կան իշխանության լրիվ այլ կերպ է լինելու, Հայաստանը դուրս են հանելու ԵՏՄ-ից, ՀԱՊԿ-ից։ Այո, եւ դուք ունենալու եք խնդիրներ, դուք այստեղ ամեն ինչ կորցնելու եք, եւ դրա համար պետք է սատարեք մեզ, հնարավորինս, հա։ Բայց նախ դա չաշխատեց, հա, որովհետեւ առաջին հերթին Կրեմլը ընդհանրապես Ռուսաստանը լուրջ խնդիրներ ունի տնտեսական բնույթի եւ նա ի վիճակի չէ ամեն ինչ վերահսկել, նա ի վիճակի չէ շատ ակտիվ կերպով մասնակցել, հա, տարբեր երկրների քաղաքական կյանքին, փորձել ինչ-որ վերահսկում իրականացնել եւ այլն, հա, ու շատ ավելի թույլ է հիմա այդ ամենը իրականացվում Կրեմլի կողմից, բացի այդ, Կրեմլը տեսնում էր, որ այս իշխանությունները իսկապես չունեն որևէ լեգիտիմություն ու տոտալ, այսպես ասած, մերժում է տեղի ունենում, եւ նրանց նոր Յանուկովիչ պետք չէր։ Նրանք հասկանում էին, որ վերջի վերջո սա խնդիրներ է առաջանալու, եթե նույնիսկ իրենք հիմա այսպես սերտ աջակցեն, ուղղակի չեն կարողանալու պահեն այդ մարդուն ու այդ ուժին, հա։ Եվ ինչու վերջի վերջո նաեւ, այսպես ասենք, վատամարտ լինեն, հա, եւ սրեն վիճակը, հակառուսական ինչ-որ տրամադրություններ ստեղծեն, եւ դրա համար շատ ավելի զուսպ էին, բայց դա օֆիցիալ Մոսկվան էր, ոչ օֆիցիալ Մոսկվան, որը բնականաբար օֆիցիալ Մոսկվայի հետ շատ լավ սերտ կապերի մեջ է, հա, շատ էսպես քննադատական դիրքորոշում էր, հեռուստաշոուները, իրենց հոտվածները, տարբեր հոտվածներ, նաեւ Յան ազգանունով որոշ փորձագետներ, որը մեզ հեչ պատիվ չի վերում շատ դեպքերում, այո, այո, շատ էսպես ծայրահեղ, վատ, լավ, այլ բար չասենք, հա, հիմա երևի արագորեն փոխեն իրենց կարծիքները, պանորդյան, նրանք սովորաբար այդպես էլ անում են։ Հաղորդումը ավարտենք այսօրերին թերևս ամենաշատը շահարկված քաղաքական գործիչներից մեկի դերը հասկանալով, խոսքը Ռոբերտ Քոչարյանի մասին է, նրան բնականաբար բացասական դեր է վերագրվում այս ամենին, ես չէի պատկերացնում, որ համատարած բացասական մթնոլորտը կարող է նորից այսպես թևածել հայկական Facebook-ում, հայաստանյան քաղաքացիական հասարակությունում, որովհետև կարծես նրա մասին արդեն մոռացել էին, նա մարած քաղաքական ֆիգուր էր, մեկ էլ հանկարծ հիշեցնում է իր մասին հայտնի այդ ռուսաստանյան հեռուստաեթերի հարցազրույցի փոքրիկ դրվագով, ապա եւ այսօր հայտարարություն է տարածում նրա մամուլի ծառայությունը, որ նա որևէ կապ չունի, բայց իրականում կարծես թե նրա ականջները շատերը տեսնում են այս պրոցեսի հետևում։ Ինչով է մտահոգված Ռոբերտ Քոչարյանը, ինչու է նա ուզում մտնել այս պրոցեսի մեջ։ Դե շատ պարզ է իրականում, որովհետև հիմա բնականաբար նոր իշխանությունները մարտի 1-ի հարցը օրինակ նորից պետք է բնականաբար քննեն, հա, նորից հանձնաժողով, նորից հետաքնություններ եւ այլն։ Բացի այդ, ընդհանուր առմամբ կարծում եմ, որ ժողովրդավարական Հայաստանը, թեև իհարկե շատ կարևոր բան է ասվել, որ վենդետաներ չեն լինելու, բայց դա չի նշանակում, որ արդար դատաքննությունը չի լինելու, դատաքննություն չի լինելու, եւ դա Քոչարյանի սարսափ երազներից է։ Բոլոր նախկինները, հա, մանավանդ այնպիսի մարդիկ, որոնք լուրջ խնդիրներ ունեն, օրենքի հետ կապված, ժողովրդի վստահության հետ կապված եւ այլն, նրանք բնականաբար մտահոգվելու տեղ ունեն եւ փորձելու են ինչ-որ կերպ մասնակցել, բայց գիտեք, գնացքը շուտվանից գնացել է, կարծում եմ, այդ առումով, եւ անիմաստ է հիմա ինչ-որ այդպես մութ խաղեր փորձել տալ։ Մեր ժամանակը սպառվել է, շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ պարզաբանումների համար։ Մի քանի օր բան մնաց, վերջապես այս լարվածությունը, եթե իհարկե հանրապետականների մեզ խոսք տված հանգուցալուցմամբ գնա, մենք ի վերջո քաղաքական ճգնաժամից դուրս կգանք, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել էի քաղաքագետ Էդգար Վարդանյանին, հաջողություն։